հայտարարությունը այն մասին, որ կառավարության կազմը 100%-ով պետք է փոխվի, ինչ կասեք, դուք բարբերաբար այսպես հա ԲԿ-ի վերաբերյալ ձեր դիրքորոշումը ներկայացրել եք այդ թվում Գագիկ Ծառուկյանին։ Իմ դիրքորոշումներում բնականաբար ոչինչ չփոխվել, եւ այդ հայտարարությունները, որ պարոն Ծառուկյանն է արել օրերս, ես Կոտայքում գործելով եւ ապրելով 2 տարի լսել եմ այդ հայտարարությունները, 2 տարի այդ մրցապայքարի առաջնագծում եմ եղել, չգիտեմ որքանով է տեսանել եղել ձեզ, եւ ինձ համար կարծես թե էականորեն այդ հայտարարությունից հետո կամ հայտարարության պահին ոչինչ չի փոխվել քաղաքադաշտում, քանի որ Կոտայքում, եթե նկատել եք, իմ գործնեության մեկնարկից հետո չեմ չափազանցեցնի ասելով, որ ամենաշատ նախկին քաղաքական համակարգի կարկառու ներկայացուցիչ համայնքի ղեկավարներն են փոխվել, շուրջ 2 տասնյակ համայնքի ղեկավարներ եւ վարչական շրջանի ղեկավարներ են փոխվել Կոտայքի մարզում վերջին 1.5-2 տարիներին, ինչպես նաեւ հանրակրթության ոլորտի մարզային ենթակայության դպրոցների շուրջ 30-35% տնօրեններն են փոխվել եւ օբյեկտիվ օրինական մրցույթների արդյունքում նոր սերունդ է ներարկվել դպրոցներ։ Ոչ, իրենց ժամկետները լրացել են եւ նոր մրցույթների պարագայում առանց դաբրոների, առանց միակ տեխնացուի ինստիտուտների օրինական մրցույթների արդյունքում սերնդափոխություն է տեղի ունեցել։ Եվ յուրաքանչյուր դպրոցում մեծամասամբ, յուրաքանչյուր համայնքում նոր ընտրությունների, նոր պրոցեսների, նախկին ստատուս քվոյի խաթարման այդ գործընթացներում միշտ բնականաբար ես հանդիպել եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության ստվերային կամ ակնհայտ անթակույց քաղաքական դիմադրությանը մեր մարզում։ Դա դեպ դասական քաղաքականության առումով նորմալ է, քանի որ պարլամենտական անդիմադիր կուսակցություն է, պետք է բնականաբար նաև դիմադրի մեր քաղաքական կուրսին, ներողություն միտքս վերջացնեմ, բայց նաև պետք է ասեմ, որ եթե մենք ջատագովն ենք եւ իրականացնող ենք կրթական ոլորտի դպրոցների ապա քաղաքականացման, ապա չեմ չափազանցնի ասելով, որ գրեթե բոլոր դպրոցներում միշտ ընտրությունները եւ այն պարագայում նաեւ, երբ նախկին շրջանում գործած տասնամյակներում տնօրինած տնօրները չեն հաջողել վերընտրվելու կամ վերարտադրվելու, ապա անպայմանորեն հարցը քաղաքականացվել է եւ անպայմանորեն դարձյալ այդ կուսակցության դիմադրությանն ենք հանդիպում։ Քաղաքացիները իրենց քվեներն են տվել նաեւ այդ ուժին, եւ բացի դրանից Աբովյանի ընտրությունները ցույց տվեցին, որ գոնե Կոտայքի մարզում դիրքերը շարունակում են պահպանել այս առումով, ինչ կասեք, այսինքն քաղաքացիները իրենք եւս, դուք սիրում եք միշտ ասել, որ իշխանությունը բարձր վստահության քվե են տվել, բայց այս ուժին եւս բարձր վստահության քվե են։ Ես չեմ առարկում, թվերը իրենք խոսում են, ես ոչ թե ասում եմ, որ բարձր քվե են տվել, այլ 73% ռեյտինգային ընտրազանգված ունենք մենք 2018 թվականի համապետական ընտրությունների արդյունքներով ֆիքսած, դա ես չեմ որ ասում, դա կենտրոնական ընտրական հանձնաժողովի արձանագրած տվյալներն են, եւ բնականաբար եթե պարլամենտում ներկայացված է քաղաքական ուժ, ով տասնամյակներով գործել է եւ ավելին ասեմ, մի քանի կոալիցիոն կառավարությունների մաս է կազմել, ապա բնականաբար ոչ, մենք կոալիցիա չենք ունեցել, ուշադիր եք ստորագրել տնտեսական համագործակցության եւ նաեւ սկզբնական ժամանակահատվածի մեղափոխությունից հետո ունեցել են պորտֆելներ կառավարության։ Ալգերիներս, դա ազգային համաձայնության կառավարության ֆորմատ էր, դա կոալիցիոն կառավարում չէր, որը որ 18 թվականի հոկտեմբերի 2-ի ձեզ քաչ հայտնի դեպքերով լուծարվեց, այսպես ասեմ։ Եվ հուշագրի էությունն էլ դրանումն էր, որ տվել կուսակցությունը իր նախագահի մակարդակով պատրաստական էր կիսելու հեղափոխության արժեքները, գաղափարները եւ քաղաքական կուրսը կայուն մեծամասնություն, նույն ներողություն, այս ժամանակ կարելի մեծոնս չունենք, բայց ունենք հանրության անվերապահ աջակցությունը, ինչ որ դուք տեսել եք, այսինքն այդ առումով քաղաքական փող պարտավորվածությունները դրանով ավարտվում են, եւ դրանք նաեւ դե յուրե լուծվեցին, այդ փող պարտավորությունները հոկտեմբերի 2-ի հայտնի դեպքերով, դրանից հետո արդեն դիմություն ընդդիմություն դասական քաղաքականության մեջ են եղել, եւ քննադատությունները կամ կառավարության հրաժարականի պահանջը ես շատ իրավաչափ եմ համարում,
բացառությամբ միաց շատ կարևոր նյուանսի, շատ կարևոր, համավարակի այս սպառնալիքով և արտակարգ դրության պայմաններում նման կոչ անել վարչապետին և կառավարությանը ինձ համար ճիշտ ասած անհասկանալի է։ Անկալելի կլիներ այն պարագայում, երբ առարկայական թիրախային քննադատություն հնչեր, կոնկրետ ծրագրային այլընտրանքներ առաջարկվեր։ Ժորժան, 7 առաջարկները ես շատ լավ ցանոթացել եմ, դրանք ինձ համար կենացներից այն կողմ չեն անցել։ Այո, ես էլ եմ ուզում ամեն ինչ ավելի բարգավաճ լինի մեր երկրում, թոշակները բազմապատկեն, հարկային մուտքերն ավելանան, բայց նայենք իրականությանը և հնչեցնողներն ովքեր են։ Տվյալ կուսակցությունը մի քանի շրջան կոալիցիոն, քաղաքական կոալիցիոն կառավարություն է իրականացրել, կառավարում է իրականացրել մեր երկրում։ Ես խնդրում եմ բարգավաճ Հայաստան կուսակցության պատասխանատուներին իրենց կոալիցիոն գործակցության շրջանի 1-2-3 ակնհայտ ձեռքբերումներ մատնացույցան են նախկին տարիներին։ Սոցիալական ոլորտ են կառավարել, առողջապահության ոլորտ են կառավարել։ Այո, իրենք կիսել են պատասխանատվությունը, բայց կարծես թե միշտ պատասխանատուն եղել է Սերժ Սարգսյանը կամ հանրապետական կուսակցությունը։ Ինձ համար հավասարապես պատասխանատու են բոլոր այն քաղաքական կուսակցությունները, ովքեր որ այդ շրջանում գտնվել են կառավարության կազմում, այդ թվում Հանրապետական, Վարգավաճ Հայաստան, օրինաց երկիր, Հայ հեղափոխական դաշնակցություն։ Երեք մամուլը գրել է, որ ներողություն, երբ որ հուշագիր էր ստորագրվում, դուք նշել էիք Նիկոլ Փաշինյանին, օրինակ, քաղաքացիական պայմանագրի այսպես նիստերի ժամանակ, որ դուք դրան դեմ եք, որովհետև սա այն ուժն է, որը նախկինների հետ կոալիցիայի այսպես մաս է կազմել, կառավարել է։ Դա նորություն չէր, պարոն Փաշինյան, համար որ դա այն ուժն էր, պարզապես քաղաքական այդ իրողությունների ֆոնին մենք խելամիտ ենք համարել հնարություն տալու տվյալ քաղաքական ուժին առերեսվելու իրականության հետ, գուցե վերափոխվելու և մեզ հետ լծվելու մեր երկրի, մեր տնտեսության զարգացմանը նոր մարտահրավերների ընթարաջ և ամենակարևորը դարձյալ նոր քաղաքական մշակույթով։ Բայց այդ ուժը դեռևս 1 տարի առաջ, ուղիղ 1 տարի առաջ, հունիսի 9-ին ապովանում ապացուցեց, որ կարծես թե չէ այն ակնկալիքը, որ մենք ունեինք այդ քաղաքական ուժի վերափոխումից, վերափոխման առումով, կարծես թե արդարացված չէր, ինչի գնահատականը քաղաքական, ես հնչեցրել եմ Աբովյանը, որ քրյա օլիգարխիայի կանոններով կայացան Աբովյանի տիրոջը։ Դա ձեր ֆերացումը չէ, երբ իշխանության պայմաններում դուք դեռ ունեցել։ Ես պիտի հիշեցնեմ, որ ակնարկում էին, որ օրինակ ձեր տեխնատուի շտաբի ներկայացուցիչի մեքենան ինքներդ եք այսպես Ժորժան, այդ գործ իմը քննչական կոմիտեի կարևորագույն գործերի վարչությունում, ես ներողություն, ես նույնիսկ օրեր առաջ դարձյալ խոսել եմ թե քննչական կոմիտեի նախագահի, թե մեր մարզային իրավապահ համակարգի պատասխանատուների հետ գործի մասին իրազեկվելու պրոգրեսից, ասացին, որ նախաքրությունը դեռ շարունակվում է, ապացուցական բազայի ֆնտրտուքի մեջ են, այսինքն որևէ գնահատական ես չեմ կարող տալ, բայց նաև ձեր հնչեցրած գնահատականները կամ որոշ շրջանակները ինձ համար առնվազն զազրելի են։ Մենք ընդունել ենք, ես էլ եմ իլուր, ես այո իլուր աշխարհի հայտարարել եմ, որ այո դա նաև հայաստանյան ժողովրդավարության ու հեղափոխության հաղթանակն էր, երբ առանձին վերցրած քաղաքում ընդդիմությունը հաղթանակ է տանում ԿՎ-ով պայմանավորված գործիքակազմ, այդ հաղթանակի կերտելու գործիքակազմը։ Ես խնդրում եմ 1 տարի անցել, եկեք այսօր իրողության անդրադառնանք։ ԲՀԿ-ականներն ասում են, որ իշխանականները լկտի պահվածք ունեն այս օրերին և փոխանակ համավարակի այս ծանր օրերին մարդկանց կյանքերը փրկեն, թրերը առած ընկած են Մեյդան ու մենակ ԲՀԿ-ին են ուզում քարկոծել ու 40 տարվա Ծառուկյանի քրեական գործերն են հանում մեջտեղ։ Ինչպես եք դուք արձագանքում։ Ես չեմ կիսում այդ տեսակետը բացարձակապես, ես ինքս կարող եմ ներողություն, ես այդ գործի մասով ես որևէ դիտարկում չէի ուզի անել, բոլորը դեր դրկտիության սահմաններն անցել են իշխանականները։ Տեսեք, իրականում մեր պետության կայացման, մեր պետականության կառուցման այս շրջափուլին, որ մենք հանգել ենք Թավշյա ոչ բռնի հեղափոխությունից հետո, և ստանձնելով նաև կայուն մեծամասնության ԿՎ-ն, մեր քաղաքական թիմը բնականաբար և դասական քաղաքականության իմաստով և մեր ծրագրային ու գաղափարականության թեզիսների պահանջով բնականաբար ունենք որոշակի պարտավորվածություններ նախ ինքներս մեր հանդեպ, ապա նաև մեր հանրության ու պետության։
Եվ յուրաքանչյուր անհատի գործչի իրավունքն է գնահատականներ հնչեցնել, բայց այդ գնահատականները պետք է հիմքում ունենան կոնկրետ առարկայական փաստեր, պետք է ունենան կոնկրետ, որպեսզի մերկապարանոց չհնչեն, այսպես ասեմ. Ես բնավ չեմ ասի, թե իշխող կուսակցության բոլոր անդամները կամ բոլոր պաշտոնյաները այսօր գործող իդեալական են գործում կամ սրբության սրբոց են. Բնականաբար մարդը սխալական է, մենք էլ սխալներ թույլ ենք տալիս, բայց այդ սխալները պետք է լինեն ընդունելության, մարդկային սխալների թույլատրելության սահմաններում եւ որևէ կերպ չանդրադառնան մեր քաղաքական գծի վարկի, այդ թվում նաև իհարկե գործընթացների արդյունքների վրա։ Եվ դրա վառապացույցը այդ դիտակցումի այն է, որ առնվազն վերջին 1.5-2 տարվա ընթացքում մի քանի գերատեսչություններ ղեկավարների մակարդակով փոփոխություններ են ունեցել։ Մարզպետների փոփոխություններ են ունեցել այդ թվում, ուժայինների ղեկավարներին փոխվել, այսինքն թիմը չի կարծրացել այնպես, ինչպես նախկինում էր, երբ տասնամյակներով նույն չինովնիկները կառավարում էին անկախ ոլորտի վիճակից։ Ուժային կառույցները ձեր մատնանշած գտնվում են անմիջապես վարչապետի ինստիտուտի ենթակայության տակ, եւ ես որևէ դիտարկում չունեմ եւ իրավունք չունեմ նաեւ անելու նորմալ է, որքան է նորմալ, թե նորմալ չէ։ Եթե վարչապետը հարկ է համարել այդ փոփոխությունները անելու, ապա դա իր բացառիկ իրավունքն է, եւ եթե այդ գնահատականի հնչեցման առումով, եթե դուք համարում եք, որ նորմալ չի, նա որ դիտանկյունից ենք նայում, այն դիտանկյունից, որ առաջադրված խնդիրները այն էֆեկտիվությամբ չեն լուծում, ինչ էֆեկտիվությամբ ակնկալում է վարչապետը, այն առումով, որ արկա գործընթացները գուցե նաև կադրային հմտությունների և գործող գործիչների ունակություններից կախված կաղում են, իսկ հանրության ակնկալիքները շատ ավելի վեր են, շատ ավելի բարձր են և այս ռոպեական են, որքան արագ, այնքան ավելի էֆեկտիվ։ Ես գողորը գնահատական չեմ թույլ տա ինձ հնչեցնելու, որքանով նորմալ կամ նորմալ չէ, քանի որ դա բացառապես վարչապետի իրավասյան տիրույթում է գտնվում։ ԲՀԿ-ականներն ասում են, որ համավարակի ծանր օրերին դուք փոխանակ հարցերը լուծեք, մահվան այդ երկերը կանգնեցնեք, լծված եք ամբողջ թիմով ԲՀԿ-ին քարկոծելու։ Դե Ժորժ ջան, ախր մերկապարանոց այդպես հայտարարել, չէ, ամբողջ թիմով քարկոծելը ո՞րն է։ Ես իմ մասով կարող եմ պատասխանել, վերջին մի քան ամիսներին ես որևէ գնահատական հնչեցրել եմ արդյոք, բայց մեր մարզը եղել է համավարակի կիզակետում, ունեցել ենք Չարենցավանում լոկալ բռնկում, Չարենցավանի բուժ կենտրոնում տասնյակ, եթե ոչ հարյուրն անցնող արդեն քաղաքացիներ են մեկուսացվել, ուղարկվել տարբեր բուժկենտրոններ, Կոտայքի մարզում 10-ից ավելի մեկուսարաններ ենք աշխատացրել կոնտակտավորների։ Լծված ենք ամբողջովին գործի։ Այո, դա ասում եմ, իրենց իրավունքն է, ես այդ գնահատականը հնչեցրել եմ, իրենց իրավունքն է, ընդդիմությունը պիտի քննադատի, այո, բայց խիստ համաձայն չեմ այդ գնահատականի հետ։ Լծված ենք ամբողջովին։ Մարզում այս պահին շուրջ 1300 հաստատված դեպքեր ունենք, որոնց մեծ մասը արդեն բուժված են, մնացած մասը բուժման մեջ են, և մի զգալի հատված վերջին 10-15 օրվա տվյալներով արդեն հիմնականում մեկուսացված են, առանց սիմպտոմների հաստատված դեպքերը մեկուսացված են տներում և ընտանեկան բժիշկների ամենօրյա հսկողության և ՀՎԿ-ի հսկողության տակ են գտնվում, իսկ մի շարք հիվանդներ նաև մեր բուժկենտրոնի, քաղաքային բուժկենտրոններում առանձնացված մեկուսարաններում են գտնվում, մինչև մայրաքաղաքի և պրոֆիլավորված մյուս բուժկենտրոնների տարածքներում տեղեր ազատվեն, որպեսզի ըստ ծանրության արդեն վերաբախշումներ անենք։ Դա ամենօրյա, ամեն ժամյա աշխատանքը, ես ձեզ կարող եմ ասել, 24 ժամյա օպերատիվ կապի մեջ ենք մեր մարզային ՀՎԿ-ի հետ, 24 ժամյա օպերատիվ կապի մեջ ենք 4 խոշոր բուժկենտրոնների մեր տնօրենների հետ, և շատ են եղել դեպքեր, օրինակ, եթե գիշերը ժամը 4-ին, ժամը 5-ին, եթե վիճակի վատթարացում է նկատում, ապա միջապես տեղափոխվում է Նորքի ինֆեկցիոն կամ դերսոր գրիգոր լուսավորիչ։ Մահվան դեպքերը այս պահին ներողություն չեմ կարող ճշտությամբ հիշել, բայց մոտ 2 տասնյակի չափ է։ Ամբողջովին
Չէ, կորոնավիրուսի պրոֆիլավորված հիվանդանոց չունենք մարզում, բայց 4 խոշոր ԲԿ-ները, Հրազդան, Աբովյան, Չարենցավան եւ Եղվարդի Նաիրի ԲԿ-ն ունեն առանձնացված մեկուսարանային խցեր, 3-4-5 մահճակալային ֆոնդով, որտեղ ծանր պացիենտները մեկուսացվում են, առաջնային բուժօգնություն են ստանում, մինչև իրենց տեղափոխումը կազմակերպենք պրոֆիլավորված. Հիմա Բարդաբաչ Հայաստանը փաստորեն իրենց քաղաքական հաշվարկները ցույց են տվել, որ կարող են իշխանափոխություն իրականացնել եւ ասում են, որ դավադրություն չէ դա իրենց կողմից, շեշտում են, որ դավաճանություն կլիներ, եթե այս բոլոր խնդիրների մասին չբարձրաձայնեին։ Հիմա դուք ինչ եք կարծում, իրենց կհաջողվի դա իրագործել, նաեւ կոնսոլիդացիայի կոչ են անում բոլոր այն ուժերին, ովքեր նույն օրակարգ ունեն։ Ես այդ կոչերին շատ թերահավատոր եմ նայում, քանի որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը իմ ուսը սուբյեկտիվ գնահատականներով հարության շրջանում այդ աջակցությունը, այդ ռեյտինգը այս պահին չունի իշխանափոխություն կատարելու։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում մեկը միշտ արձանագրել ենք, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին, իշխանափոխություն անողը ժողովուրդն է, իշխանափոխություն չանողը եւս ժողովուրդն է։ Կոչերը, այո, կարող են հնչել, փորձերը իրենց համանդրական իրավունքն է կարող են իրականացվել, իհարկե համաբարակով պայմանավորված արտակարգ դրության ավարտից հետո, բնականաբար, քանի որ հանրային միջոցառումների եւ հավաքների, ազատ հավաքների սահմանափակում ունենք, բայց ես խիստ թերահավատարուն եմ նայում այդ կոչերին, այդ կոչերը կարծում եմ պայմանավորված են մի քանի հանգամանքներով, որոնց մասին խոսեց վարչապետի խոսնակը, ես չէի ուզի ավելացնել որևէ բան։ Դուք կարծում եք, որ Գագիկ Ծառուկյանի իրական նպատակը այն չի, ինչի մասին բարձրաձայնում ես, տնտեսական խնդիրների լուծում եւ այլն, ինչ ուրիշ ինչ մոտիվացիա եք տեսնում դեպքում։ Ձեր մարզից ինչ քրեական նոր գործեր իրենց առաջխող սպասնեն։ Առաջին հարցի մասով ասեմ, որ մոտիվացիան հետեւյալն է։ Այսօր մենք արդեն հայտարարել ենք, որ Հայաստանում ըստ էության օլիգարխիա չկա։ Կարող է ասածը սենսացիոն թվա ձեզ, բայց օլիգարխիան դա այն խավն է, բիզնեսմենների եւ կլանային կառավարման այն խավն է, ովքեր որ ուղղակի ազդեցություն ունեն երկրի պետական կառավարման ինստիտուտների վրա։ Այսօր այդ խավը կառավարման ինստիտուտների վրա որևէ ազդեցություն չունի։ Եվ այդ խավին զրկելով պետական կառավարման ներազդելուց, այդ խավին բերելով լիարժեքորեն հարկման քվոտավորումներից զերծ տնտեսական դաշտ, բնականաբար այդ խավը կարող է իրեն դիսկոմֆորտ զգալ եւ փորձեր անի նախկին ստատուս քվոներին վերադառնալու, ավելի կոմֆորտ միջավայրում հայտնվելու իր բիզնեսները, իր ենթակաները, իր հազարավոր կամ տասնյակ հազարավոր աշխատողների վերաբերմունքները նաեւ աշխատանքային օրենսգրքի, մարդու իրավունքների Սարգսյանը բիզնեսմեն է, Նիկոլ Փաշինյանն ասում է, սեփականատերը, երբ որ նրա հետ գործարանում է։ Հա, սեփականատերը այնքանով, որքանով որ իրականացնում է տնտեսվարում, հարկերը վճարում եւ աշխատատեղերը ապահովում, իսկ ոչ ավելին, քանի որ այսօր որևէ ձեր մատնանշած խոշոր սեփականատեր կամ տնտեսվարող պետական կառավարման վրա որևէ ազդեցություն չունի։ Ընդհանրապես կարող են փորձել լինել իրենց ֆրակցիայի միջոցով ինչ-ինչ օրենքների շրջանակներում, որոնք նաև սուբյեկտիվ թե օբյեկտիվ օրենք կարող են սպասարկել տվյալ գործարարի բիզնես շահերը, բայց դա բերվում է բացառապես ազգային ժողովի դահլիճ եւ բանավեճի ու քննարկումների արդյունքով է այդ օրինագծերը մերժում կամ չի մերժում։ Նախկինում ինչպես էր, նախկինում օրենքները կարվում էին կոնկրետ անհատների, գործիչների, օլիգարխների հակով ներերեցուց ձևակերպման համար։ Իշխանության ներկայացուցիչները նշում են, որ ապօրինի գույքի բռնագանձման օրենքը ազդելու է նաև Գագիկ Ծառուկյանի վրա։ Արդյոք մարզում նոր ուսումնասիրություններ արվում են։ Եվ մարզում ամենօրյա ուսումնասիրություններ արվում են։ Ես որևէ կոնկրետ գործ կամ կոնկրետ անուններ այս պայն բնականաբար չեմ մատնանշի, բայց կարող եմ հրապարակել հետևյալ թիվը. Կոտայքի մարզում իմ նշանակումից ի վեր շուրջ 4 տասնյակ կոռուպցիոն բնույթի քրգործեր են հարուցվել, որոնցով անցնում են բազմաթիվ նախկին ու գործող համայնքի ղեկավարներ, դպրոցի տնօրեններ, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ, որոնց մի մասն էլ սերտ համագործակցության մեջ է գտնվել եւ գտնվում Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ։ Նկատում եք ամենախոշոր հողատիրոջը, հա՞։ Այո, ամենախոշոր հողատիրոջը նաեւ ձեզ հայտնի։
Total հրաժարականի, ես այս փուլում խելամիտ չեմ համարում, դա թիկունք է, հարված է թիկունքից ոչ թե մեր քաղաքական ուժին, ում նկատմամբ որևէ իրավական պարտավորությունը բնականաբար մեր ընդդիմադիները չունեն, դա հարված է թիկունքին մեր պետությանն ու մեր ժողովրդի անվտանգությանը, պատվով միասին հաղթահարում ենք համավարակի այս մարտահրավերը, մարտահրավերի հաղթահարումից հետո նստում ենք քաղաքական բանավեճերի սեղանի շուրջ եւ խոսում ենք փաստակների լեզվով։ Ահա այդ ամենը մեր անակնկալը այդ կոչերից ընդհանրապես պայմանավորված է դրանով։ Համավարակը համաձայն է, ինձ հետ պատերազմի պատերազմական վիճակ է։ Պարոն Պետրոսյան, արտակարգ դրության ավարտից հետո հնարավոր համարում եք Աբովյանում այսպես արտահերտ ընտրություններ լինեն, որտեղ նաեւ քրեական գործեր ըստ էության կան քաղաքապետի հետ առնչություն ունեցող։ Աբովյանում յուրաքանչյուր պահ հնարավոր համարում եմ արտահերտ ընտրություններ, որովհետև իմ ունեցած տվյալներով կարծես թե իրենց թիմի մի քանի թևերի միջև էլ հաշտ չեն արշալույսները, և իմ զորակցությունը և կարեկցանքն եմ հայտնում Աբովյանի գործող քաղաքապետին այդ վիճակում հայտնվելու համար, նաև սուր հարցեր եք տալիս, նաև ուզում եմ ավելել, համարում եմ, այո, հավանական, որ արտահերտ ընտրություններ կլինեն, բայց նաև ուզում եմ մատնանշել, որ այս համավարակի այս շրջափուլում որևէ քաղաքական գործընթաց առնվազն գոնե իմ մասով ու մեր լոկալ թիմի մասով չի ձեռնարկվել, քանի որ բոլորս ունենք թիվ 1 մարտահրավերը, դա համավարակի պատվով հաղթահարումն է, և հնարավորինս
քիչ կորուստներով դուրս գալը այս վիճակից։ Օրեր առաջ նշվում էր, որ Հրազդանի բժշկական կենտրոնում զենքով անձ է եղել, զինված անձ է եղել, և այդ խոսակցությունները պատտվում էին նաև կուլիսներում իշխանության ներկայացուցիչների, ինչի մասին է խոսքը գնում, և արդյոք այդպիսի դեպք եղել է։ Ես առաջին անգամ լսում այդ մասին, անկեղծ ասեմ, բայց նաև շնորհակալ եմ հարցի համար։ Հրազդան բուժկենտրոնի մասով վերջին օրերին մի շարք լրատվականներով շարկումներ գնացին, արկա վիճակի, նաև կադրային առումով բավականին սուր քննադատություններ հնչեցին։ Ես ուզում եմ հիմա պատասխանատու հայտարել, որ Հրազդան բուժկենտրոնում վերջին 2 տարիներին առնվազն 2 տնօրեններ են փոխվել, և 2 փոխված տնօրենների մասով էլ հարուցված քերական գործեր կան, և խոսքը մի քանի 15 միլիոն դրամների արերևույթ յուրացումների չարաշահումների մասին է։ Եվ յուրաքանչյուր տնօրեն հեռանալով, նաև իր հետ տանելով իրեն սերտաճած շրջանակներով, ովքեր որ այդ վիճակին են հասցնում բուժկենտրոնը, բնականաբար փորձ են անելու զրպարտելու, քարկոծելու, սևացնելու մյուս տնօրենի կամ մեր աշխատանք այդ բուժկենտրոնում։ Բուժկենտրոնը նորմալ բնականոն աշխատում է, բավականին պարզապես ծանրաբեռնված է վերջին շրջանում, քանի որ Հրազդանի տարածաշրջանում բավական մեծաթիվ վարակակիրներ ունեցանք ցավոք սրտի, բայց այդ հյուրանքները մենք 3 նույնիսկ արդեն հերքել ենք։ Իսկ զենքով անձ գտնվելու մասին առաջ անգամ լսում, բայց հավաստիացնում եմ, որ կա անվտանգության համակարգ, նաև ոստիկանության սերտ համագործակցումը մեր տնօրենին նոր ժպան և իր աշխատակազմը նման պարագայում, իրենք առանց վարելու կհանձնեն ոստիկանությունը։ Ողբերգական դեպքեր եղել, հա, 3 մահվան ելքով, դուք ինչ մանրամասներ գիտեք։ Բնականաբար մանրամասներին Խաչատեղյակ եմ առաջին րոպեներից, կես գիշերն անցին զանգալի։ Այնտեղ տեսեք, Մեղրաձորի ոսկու հանքի դատարկ հանքախորշերի մասին է, որոնք արդեն շահագործված են և փակ վիճակում են, և իմ ունեցած տվյալներով, դեռևս ինֆորմացիան դեռ պաշտոնապես հաստատված չի, բայց իմ հավաստի տվյալներով զոհերը Մեղրաձոր համայնքից են, 3 երիտասարդներ, ովքեր որ ինքնաշեն միջոցներով փորձ են արել մտնելու այդ մարածող հանքախորշեր, և այնտեղից հանքաքարեր, սիրողական մակարդակով հանքաքարեր արտահանելու, արդյունահանելու նպատակով միգուցե։ Իսկ ո՞ր մեր անձնաներով ինոր տեղեկ ես անվտանգությունից ելնելով ընդհանրապես այնպես չեն արվում նավերջ փիլին։ Դա թույլ տվեք նախ, ես կարծում եմ քրեական գործ է հարուցվելու, և քրեական գործի շրջանակներում նախագնությունը դա կպարզի, բայց կարող եմ ասել, որ ֆիզիկապես մի քանի տասնյակ մարած հանքախորշերի վրա պահակակետեր դնել և հսկողությունն էլ դյուրին գործ չէ, գուցե պարտավոր էին և իրենք պարտավոր են դանելու, բայց բնականաբար շատ ցավալի ու ցավակցում եմ նաև հարազատներին, մեր մարզի քաղաքացիներին, բայց նաև մյուս կողմից պետք է ասեմ, որ պետք է սպասենք նախաքննության արդյունքներին։ Նոր տեղեկություններով քաղաքացիներն են փորձել դուրս բերել դիերը, ինչու արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցները տեղում չան եղել։ Տեղում են եղել, ոստիկանությունները տեղում եղել, այդ քաղաքացիները հանդիսանում են տվյալ հանքավայրի աշխատակիցներ, հանքափորներ, ովքեր ծանոթ են այդ հանքախորշերի, ուրեմն քարտեզին, հանքուղիներին։ Այո, այո, այդքան այս բան հոսպիտալացվել են այդ քաղաքացիները։ Այո, 4-5 քաղաքացիներ ունենք թունավորման նախանշաններով, ում կյանքին վտանգ չի սպառնում, Հրազդան ԲԿ-ում են հոսպիտալացվել, որևէ խնդիր չկա կյանքի հետ, բայց նաև պիտի ասեմ, որ մեր իրավապահ մարմիններին օգնելու համար են մասնագետները ներգրավել, որպեսզի հանքախորշերին ավելի քաջածանոթ մարդիկ ներս մտնեն և նոր խնդիրներ չունենան։